ներկայում դարձուկը օրը ավելի հետաքրքիր։ Մեդիամարկ լավագույն ժամանցային հարցակը Հայաստանում։ Ալիքի գործընկեր։ Օդազդիչի ֆիլտրերը մաքրելու ամենահեշտ եղանակը։ Որքան էլ մաքուր պահես խոհանոցը, մեկ է միշտ է լինում են սարքեր կամ իրեր, որոնք անընդհատ օգտագործման արդյունքում իրենց մեջ մեծ քանակությամբ յուղ կամ յուղային նստվածք են պարունակում։ Դրա վառ օրինակը օդազդիչի ֆիլտրերն են, որոնց նայելիս երբեմն թվում է, թե դրանք դարերով չեն մաքրվել։ Ինչպես հեշտությամբ մաքրել օդազդիչի ֆիլտրերը։ Ամեն ինչ այնքան էլ սարսափելի չէ։ Ահա թե ինչ է պետք դրանք մաքրելու համար։ Վերցրեք այնպիսի կաթսա, որի մեջ ֆիլտրը լիովին կտեղավորվի։ Մեջը կիսով չափ ջուր լցրեք, դրեք գազօջախին և հասցրեք գերման աստիճանի։ Կես բաժակ սոդան քիչ-քիչ ավելացրեք հեռացող ջրին։ Ջրի մեջ իջեցրեք նաև յուղի նստվածքով պատված ֆիլտրը։ Մի քանի րոպե անց վերցրեք կաթսան գազօջախից և վերջ։ Շատ կեղտոտվածության դեպքում կրկնեք գործողությունը։ Իսկ եթե դա էլ չի օգնում, ջրի մեջ անուշադրի սպիրտ լցրեք, նաշատիրնի սպիրտ, 3.5 լիտր ջրին 5 բաժակ սպիրտ, բայց չմոռանաք դիմակ հագնել և բացել պատուհանները, շնչուղիները սպիրտի սուր հոտից պաշտպանելու համար։ Նյութի տեքստը կարող ես գտնել հոլովակի բնութագրի մեջ ուղման սեղմելով։ Հաճելի օր։